Չեխական Լիդովե Նովինի պարբերականը անդրադարձել է Բաքվի բանտում գտնվող Ռուբեն Վարդանյանին Վացլավ Հավելի անվան մարդու իրավունքների 26 թվականի մրցանակի առաջադրմանը, վերլուծելով այն տարածաշրջանային ու ներհայաստանյան իրադարձությունների համատեքստում։ Հայաստանից ու արտերկրից մարդու իրավունքների պաշտպանների մի խումբ Վարդանյանին առաջադրել է Վացլավ Հավելի մարդու իրավունքների մրցանակին։ Նրանք նշում են, որ թողնելով հարստությունն ու անձնական հարմարավետությունը՝ Վարդանյանը բառի բուն իմաստով անձնազոհություն է կատարել Լեռնային Ղարաբաղի ժողովրդին փրկելու փորձով, երբ արդեն պարզ էր, որ Ադրբեջանը կգրավի տարածքը, իսկ ռուսները կթողնեն, որ իրադարձությունները ծավալվեն անվերահսկելի կերպով, գրում է պարբերականը։ Հոդվածի հեղինակ Թոմաշ Վլաչը մեջբերում է առաջադրող խմբի հայտարարությունը, ըստ որի նա վտանգի ենթարկեց անձնական անվտանգությունն ու հարմարավետ ապագան աշխարհի ամենադժվար ու զգայուն հակամարտության գոտիներից մեկում երկխոսություն, բանակցություններ ու փոխըմբռնում փնտրելու համար։